Ամբողջ զերուզածը, հոկտեմբերի 4, ոչ տեսք ուներ նա, և ոչ էլ վեհություն, նայեցինք մենք նրան, բայց նա ոչ տեսք ուներ, և ոչ էլ գեղեցկություն. Եսայի 53:2. Իմ որդին էր, այստեղ Եսային խոսում է այն սքանչելի պայծառատեսության մասին, որ տրված է միայն նրանց, ովքեր հոգով են առաջնորդվում. Իսկ նրանք, ովքեր ինձ չեն ճանաչում, Իմ մեջ չեն գտնի մի բան, որ գրավիչ լինի իրենց։ Ինձ ճանաչողների համար չկա մի բան, որ ինձնից ավելի ցանկալի լինի։ Չուներ գեղեցկություն, որ նրան ցանկալի դարձներ մեզ։ Ախ, սիրելիներ, մոտեցեք ինձ, էլ ավելի մոտեցեք։ Տեսեք ինձ այնպես, ինչպես կամ իրականում, որպեսզի դուք այսուհետև ունենաք ինձ մոտ ձեր որոնածը գտնելու անխափ հրճվանքը։ Եվ կատարումը ձեր այն ցանկությունների, որ կամենում եք գտնել տիրոջ, վարդապետի և բարեկամի մեջ։